ԱՄՆ-ի պետքարտուղար Ջոն Քերրին հայտարարել է մերձավոր արևելյան հակամարտությունում խաղաղության համաձայնագրի հասնելու իր վճռականության մասին։ Խոսելով իսրայելական հեռուստաընկերության եթերում Քերրին նշել է, որ չի վիրավորվում այլ մեղադրանքից, թե մերձավոր արևելյան իր ակտիվությունն ու հետարկությունները մոլիության են հասնում։ Երևնախորեին Փարիզում Ջոն Քերրին հանդիպել է Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասի հետ, ինչից հետո վերահաստատել է իսրայելա-պաղեստինյան բանակցություններում խաղաղության փաստաթղթի ապրիլի 29-ի վերջնաժամկետը։ Իսրայելական կողմը հայտարարել է, թե ժամկետը կարող է փոփոխվել։ ԱՄՆ-ի բանակի բարձրաստիճան հրամանատարների համոզմամբ Չին-ամերիկյան ռազմական համագործակցության նոր տարածք է ստեղծվում։ Այս հնարավորությունը քննարկելու նպատակով Պենտագոնի աշխատակազմի ղեկավար Ռեյ Օդիորիոյին ընդունել են Չինաստանի պաշտպանության նախարարությունում։ Այս այցելությունը հաջորդում է վերջին շրջանում հարավ-չինական ծովում Չինաստանի ակտիվությամբ, ինչի վերաբերյալ պաշտոնական Վաշինգտոնը մի քանի անգամ կոշտ հայտարարություններով է հանդես եկել։ Միացյալ Նահանգների մի շարք հատվածներում ձմռան այս վերջին օրերին առատ տեղումներից զատ գարնանային անբարենպաստ եղանակային պայմաններն են գումարվում։ Ցնացած որոշ տարածքների բնակիչներն այժմ նաև ուժգին քամիներից և տորնադոներից պատրաստվելու խնդիր ունեն։ Այսպես Թենեսի նահանգի Նեշվիլ քաղաքում հողամրրիկները վնասել են բնակելի տների տանիքներ, շուռ եկած մեքենաների պակաս չկա։ Օկլահոմա Սիթիում ուժգին քամիներն առևտրի այս կենտրոնի սայլակներն են օդ բարձրացրել։ Իլինոյ նահանգում անձրևների և մառախուղի պատճառով ավտովթարներ են արձանագրվել։ Որոշ նահանգներում առաջիկա օրերին սպասվող անձրևները կարող են ջրհեղեղների պատճառ դառնալ։